Լրատվամիջոցների սիրելի ներկայացուցիչներ, սիրելի գործընկերներ, սիրելի ունկնդիրներ, ողջունում ենք ձեզ եւ շնորհակալ ենք այսօր մեր մամլո ասուլիսը լուսաբանելու համար։ Այսօր մենք հավաքվել ենք առաջիկա թիմ ընտրությունների հետ կապված մեր գործողությունները լուսաբանելու նպատակով։ Ցանկանում եմ ձեզ հիշեցնել, որ մարտի 30-ին Գյումրի եւ Փարաքար համայնքներում տեղի են ունենալու թիմ ընտրություններ։ Եվ ինչպես նախկինում, երբ Երևանի իշխան ընտրություններին Հայաքվե այդ ժամանակ քաղաքացիական նախաձեռնությունը հանդես եկավ դիտորդական առաքելությամբ, այնպես էլ ներկայումս մենք համապատասխան որոշում ենք ընդունել, որի մասին կուզենայինք ձեզ այսօր ծանոթացնել։ Ես հիմա կընթերցեմ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման հայտարարությունը Գյումրի եւ Փարաքար համայնքներում ավագանու ընտրությունների վերաբերյալ։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը, Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն եւ երիտասարդական ակումբների դաշնություն հասարակական կազմակերպությունների հետ համատեղ, հիմք ընդունելով Հայաքվե գաղափարախոսական եւ արժեքաբանական հիմքերը, միավորման անդամների եւ համակիրների հետ բազմաթիվ քննարկումների արդյունքները, Հայաստանի անվտանգային եւ քաղաքական մարտահրավերների հաղթահարման գործում տեղի ունեցող ընտրական գործընթացների կարևոր նշանակությունը, ժողովրդավարական չափանիշներին համապատասխան ընտրությունների անցկացման կարևորությունը եւ ընտրությանը մասնակցելու հայտ ներկայացված տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների մինչ այժմ հնչած հայտարարությունները որոշել է 2025 թվականի մարտի 30-ին նախատեսված Գյումրի եւ Փարաքար համայնքների ավագանու ընտրություններին մասնակցել անկախ դիտորդի կարգավիճակով, իրականացնելով ընտրական գործընթացի ամբողջական իրավական վերահսկողություն։ Երկրորդ, մաս չկազմել որևէ քաղաքական ուժի կամ դաշինքի նախընտրական ցուցակի, չներգրավել քարոզչական աշխատանքներում, փոխարենը հետևողական լինել ազատ, արդար ու թափանցիկ ընտրությունների անցկացմանը եւ մեր բոլոր քաղաքացիների ձայների անվերապահ պաշտպանությունը։ Երրորդ, բուն քվեարկության օրը դիտորդների հայտագրել Գյումրի եւ Փարաքար համայնքների բոլոր ընտրատեղամասերում հետևելու ողջ ընտրական գործընթացին։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը կոչ է անում Գյումրի եւ Փարաքար համայնքների մեր բոլոր քաղաքացիներին իրագործել իրենց սահմանադրական իրավունքը, ակտիվորեն մասնակցել առաջիկա ընտրություններին եւ հետեւողական լինել դրանց ազատ, արդար եւ թափանցիկ անցկացմանը։ Ձեր իրավունքների ցանկացած խախտման դեպքում կարող եք անմիջական կապ հաստատել մեր թեժ գծով 033 97 82 81 հեռախոսահամարով, կրկնեմ 033 97 82 81 հեռախոսահամարով։ Եվ մենք հանձն ենք առնում հետամուտ լինել մեր բոլոր քաղաքացիների սահմանադրական իրավունքների լիարժեք իրացմանը։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորում, Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպություն, Երիտասարդական ակումբների դաշնություն հասարակական կազմակերպություն։ Սա մեր հայտարարությունն էր, եւ այսօր մեր ասուլիսին մասնակցում են Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման խորհրդի անդամ եւ Երիտասարդական ակումբների դաշնություն ՀԿ նախագահ Ատոմ Մխիթարյանը, Հայաքվե խորհրդի անդամ Արամ Պետրոսյանը, Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Գոհար Մելոյանը եւ Հայաքվե խորհրդի անդամ Ցոլակ Հակոբյանը։ Ես խոսքը հիմա փոխանցում եմ Գոհար Մելոյանին, մեր բոլոր գործընկերները այսօր ելույթ կունենան եւ դրանից հետո դուք հնարավորություն կունենաք մեզ տալ ձեր հարցերը։ Շնորհակալություն։